Ռուսական կողմի հաղորդագրությունը կոնկրետ ապրանքների հետ կապված չէ, այլ ընդհանուր գնահատական է, ռուսական ցակման ապրանքներ, դա նշանակում է, որ պտուղ բանջարեղեն ամբողջությամբ, այդուհանդերձ ամբողջությամբ բառը կիրառելի է կոնկրետ տնտեսվարող սուբյեկտների համար, կոնկրետ արտահանողների համար եւ ոչ ամբողջ երկրի։ Ինչ վերաբերում է արդեն վտանգներին, ճիշտ կլինի դա այս պահին չտանք այդ գնահատականը, որովհետեւ կոնկրետ որդունակի միկատի կամ որ պեստիցիդի մնացորդի մասին է խոսքը, կոնկրետություններ չկան, այդուհանդերձ կարող ենք փաստել մի բան, որ այն ամեն ինչ կարգավորվում է տեխնիկական կանոնակարգերով, պեստիցիդների եւ թունակիմիկատների մասին անվտանգության ցուցանիշները, դրանցից յուրաքանչյուրը ունի մարդու կյանքի եւ առողջության վրա բացասական ազդեցություն, դերևս դա է պատճառը, որ կարգավորվում է եւ հղում է արվում, որ կանոնակարգված պեստիցիդի շեղում ունենք։ Դերևս այս տարվա գարնանը, ամիսը կոնկրետ չեմ կարող ճշգրիտ հիշել, հայկական կողմը հաղորդագրություններ տարածել, որ նախորդ մոնիտորինգի արդյունքում թունակիմիկատների եւ պեստիցիդների վտանգ է հայտնաբերել, եւ ցավով պետք է փաստեն, որ ինքը վտանգների մասին հերթական անգամ խոսեցուշ։ Եվ սա ուղիղ իմաստով վկայում է մասին, որ տեսչական մարմինն ավելի շատ խոսում է մարդկանց կյանքը եւ առողջությունը կարեւորելու մասին, քան իրականում կարեւորում է, եւ կբերեմ ամենատիպիկ օրինակը դա հստակեցնելու, բավական է ունենալ մեկ հաղորդագրություն, թե օրինակ միջին ու ձմերուկի մեջ որ թունակիմիկատը որքան է գերազանցում նորման, ինչքան ենք օգտագործում մենք օրական, եւ օրական որ ծավալն է, որ այդ օգտագործում առողջության համար ռիսկ չի պարունակի, եւ անգամ եթե մենք շուկայում ունենայինք թունակիմիկատի կամ պեստիցիդի մնացորդային քանակը գերազանցող ապրանքը, այսինքն չունենայինք ռեսուրս ավակել ու թողենք շուկայում, գոնե մարդիկ կարողանային սպառման ծավալով պաշտպանվել, ինչը չեն անում, ինչու ենք ավելի քիչ քննադատում լիազոր մինքան նախկինում, որովհետև ոչինչ չի անում, ոչինչ չանելու պարագայում չես կարող քննադատել, ամեն օր չես կարող ասել ոչինչ չի անում, պետք է մի բան անեմ, որ ասես լավ արեցին, պատարեցի։ Ես դեռևս տնտեսական կողմին չեմ ուզում անդրադառնալ, մեկնաբանեմ ինչու, որովհետև երբ որ գործ ունենք մարդկանց կյանքի եւ առողջության հետ, բնականաբար առաջին հերթին պետք է լինի այս կյանքը եւ առողջությունը։ Մենք հիմա խոսում ենք վտանգավոր առողջության համար մթերքի մասին, որը այնպես չի, որ միայն Ռուսաստանը քննացել, արկա է նաեւ մեր շուկայում, որովհետև այդ տնտեսվարողները միայն Ռուսաստանի համար չեն դաշտերում հետ ապրանքները աճեցրել։ Իսկ ինչ վերաբերում են արդեն տնտեսականին, որպես երկրորդ կողմ, որը կարելի է հարցին առաջադառնալ, այլընտրանքային շուկաներ գոյություն չունեն, որոնք մեզ հնարավորություն են տալու վտանգավոր ապրանքներն արտահանել, եւ մենք այս խնդիրների շատ ավելի խորը եւ շատ ավելի ծավալուն ուսումնասիրություններ պետք է իրականացնենք, շատ ավելի հաստափոր փաթեթներ պետք է կազմենք, որպեսզի այլ շուկաները որոշեն քննարկել մեր ապրանքը մտնի իրենց մոտ, թե ոչ։ Եթե այլ հարց է, որ մենք ուղիղ գնահատական տանք, որ քաղաքական սանկցիա մենք կգնանք ուրիշտեղ, այս պահին մենք դեռևս դրա նմանատիպ գնահատական տալու համար հիմքեր չունենք։